Երջանկությունը երկնքից չի թափվում մանանայի պես։ Մեր երջանկությունը մենք ենք ստեղծում։ Երբ որ կինը ուրախ է, ինքնավստահ է, երջանիկ է, շատ գեղեցիկ է, դա ինքն է աշխատել իրա վրա։ Կողքից նայում, ասում եք՝ իրա բախտը բերել ա, իրան լավ տղամարդ ա հանդիպել, իրա բախտը չի բերել, իրա խելքն ա բերել, որ ինքը իրան սիրել ա, որ ինքը իրա վրա աշխատել ա, ինքը իրան դարձրել ա այդ կինը, որը երջանիկ ա, ու այդ վիբրացիաների վրա եկել ա այն տղամարդը, որը դրան համապատասխան ա։ Իմ կյանքը փոխվում ա, իմ ընտանիքը ամրանում ա, իմ օրը ավելի լավ ա անցնում, ես ավելի ուրախ եմ դառել, ես կամաց-կամաց զգում եմ երջանկության հոտը։ Աղջիկներ, այնքան ուրախ եմ, այ դրա համար եմ ես ձեզ հետ խոսում, այ դրա համար եմ այս խորհուրդները տալիս։ Ես հիմա այդ ձեր նամակները կարդալով մեծ բավականություն ստացա։ Գիտեք ինչի ա հավասար, ոնց որ 1 միլիոն դոլար շահես։ Պատկերացնում եք, ճիշտ ա, ես մինչև հիմա հələ 1 միլիոն դոլար չեմ շահել, չգիտեմ էդ ինչ բան ա, բայց այդ զգացողություններն ա, երբ որ կարդում եմ ձեր նամակները, որտեղ դուք գրել եք, որ իմ խորհուրդներով ավելի երջանկացել եք, որ ուղարկում եք ձեր նկարները, ոնց եք ձեզ նայում, ոնց եք գեղեցկանում, ոնց ա ձեր ամուսինը ձեզ սիրում, ձեր երեխաներն են անգամ փոխվել։ Ես այնքան ուրախ եմ, սիրում եմ ձեզ շատ, իմ աղջիկներ, բոլորիդ։